Բաղրամյան 26-ում կենգուրու, մեղու, ռուսական արջուկ մրցույթների հաղթողներին եւ ոսկե մեդալակիրներին պարգևներ հանձնելուց առաջ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ կառավարության համար կրթությունը առաջնահերթություն է։ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական պետություն է, ազատ եւ հպարտ քաղաքացիների պետություն, իսկ սա ուղղակի կապ ունի կրթության հետ։ Կապը այնքանով է, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս այնպիսի երկիր է, որտեղ ոչ թե կառավարում են քաղաքացիներին, որտեղ ոչ թե ղեկավարում են քաղաքացիներին, այլ որտեղ ղեկավարում են քաղաքացիները։ Նիկոլ Փաշինյանի համոզմամբ սեփական կյանքը կառավարելու եւ տնօրինելու որոշումներ կայացնելու եւ դրանց պատասխանատվությունը կրելու ամենակարևոր բաղադրիչը կրթությունն է։ Այսօր էլ Հայաստանում շատ է խոսում մարդկանց կյանքի որակի մասին, բայց մենք բոլորս, նաև այս դահլիճից, նաև այս առիթներով պետք է շատ հստակ ուղերձ հղենք մեր երիտասարդությանը, մեր երեխաներին առաջին հերթին, որ լավ որակի կյանք ունենալու միակ և կարևորագույն երաշխիքը կրթությունն է։ Կրթությունն է, որ երաշխավորում է մարդու կյանքի բարձր որակը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ իրենց գլխավոր անելիքը հնարավորություններ ստեղծելն է, որ ամեն երեխա եւ երիտասարդ իր կրթությունը շարունակելու հնարավորություն ունենա։ Զորափարյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։